Հուր աշկն ամենօր ուղերձների շարք։ Աստված իր եկեղեցում հաստատում է միայն հավատարիմներին։ Հավատք և հավատարիմ հասկացությունները փոխկապակցված են։ Մարդը չի կարող հավատք ունենալ և չլինել Տեր Աստծու սկզբունքներին հավատարիմ։ Հավատարմությունը հավատքի պտուղն է։ Կա հավատք, կլինի նաև հավատարմություն Տեր Աստծուն, չկա հավատարմություն, ուրեմն հավատքը կեղծ է և մեռած։ Սիրելի բարեկամ, գիտես արդյոք, որ Աստված սիրում է քեզ անսահման մեծ սիրով, նրա սերն անհնար է չափել, սակայն մենք կարող ենք Տեր Աստծու սիրո մասին պատկերացում կազմել հանուն մեր փրկության նրա կատարած զոհի շնորհիվ։ Աստված այնքան շատ է սիրում յուրաքանչյուր մարդու, որ իր ամենաթանկը, իր միածին որդուն զոհեց, որպեսզի մենք հավատանք նրան և ընդունենք փրկությունը, հավիտենական կյանքի պարգևը։ Ընթերցենք ուղերձների այս շարքի հիմնական աստվածաշնչյան խոսքը։ Այսուհետև եղբայրներ, մեզ համար աղոթեք, որպիսի տիրոջ խոսքը տարածվի ու ամեն տեղ փառավորվի, ինչպես ձեզ մոտ, և որպիսի անորեն ու չար մարդկանցից ազատվենք, որովհետև ոչ բոլորը հավատք ունեն, բայց Տերը հավատարիմ է, նա ձեզ կհաստատի և կպահի չարից, տիրոջով վստահություն ունենք ձեզ վրա, որ այն, ինչ ձեզ պատվիրեցինք, անում եք ու կանեք, իսկ Տերը թող ձեր սրտերն ուղղի դեպի Աստծու սերն ու Քրիստոսի համբերությունը։ 2 Թեսաղոնիկեցիս 3 գլուխ առաջին 5 խոսքեր։ Աստված որոշ մարդկանց հաստատում է հավատքի կյանքում և իր եկեղեցու մեջ, իսկ որոշներին մերժում ու հեռացնում իր ներկայությունից։ Ինչու՞։ Յուրաքանչյուր խելամիտ մարդու պետք է հետաքրքրի այս հարցի պատասխանը. արդյոք ես ընդունելի եմ Տեր Աստծու համար։ Այն, թե ինչ կարծիք ունեմ ինքս իմ մասին, կարևոր է, սակայն իմ կարծիքը չի որոշելու իմ հավիտենական ճակատագիրը, այլ Տեր Աստծու կարծիքն ու գնահատականը։ Իսկ ինչ չափանիշների հիման վրա է նա գնահատում մարդկանց։ Ընթերցենք Մաթեոսի ավետարան 7-րդ գլխի 21-23 հատվածը։ Ոչ թե ամեն ինձ Տեր Աստծոն է երկնքի արքայություն մտնելու, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Այն օրը շատերը ինձ կասեն. Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք, քո անունով դևեր հանեցինք և քո անունով շատ հրաշքներ գործեցինք։ Ես էլ այն ժամանակ նրանց կասեմ. Ես ձեզ երբեք չեմ ճանաչել, ինձանից հեռացեք, ով անօրենություն գործողներ։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Տերն իր եկեղեցում հաստատում է հավատարիմներին. ոչ քո եկեղեցի գնալը, ոչ քո բարեգործությունները, ոչ էլ անգամ քո ծառայություններն ու քո միջոցով Սուրբ Հոգու պարգևների գործելը դեռ չեն խոսում այն մասին, որ դու ընդունելի ես Տեր Աստծու համար։ Ամեն բան որոշում է քո հավատքն Աստծու խոսքի հանդեպ և քո հավատարմությունն Աստծու կամքին։ Քրիստոսին Տեր կարող են ասել շատերը, անգամ անօրենություն գործող մարդիկ, սակայն հավատարիմները նրան ոչ միայն Տեր են ասում, այլև ապրում են իրենց տիրոջ կամքը կատարելով։ Աստված հավատարիմ է և հաստատում է հավատարիմների ընթացքը։ Աստված հավատարիմ է իր խոսքի սկզբունքներին և հավատարիմներ է փնտրում, որոնց կզորացնի ու կորչնի։ Աստված հավատարիմ է և մեկ ակնկալիք ունի իրեն ծառայող յուրաքանչյուր մարդուց։ Ընթերցենք առաջին Կորինթացիս 4 գլխի 2-րդ խոսքը։ Արդ տնտեսներից այն է պահանջվում, որ յուրաքանչյուրը հավատարիմ լինի։ Իսկ դու ծառայում ես Աստծուն, դու նվիրվել ես նրա գործն այս երկրի վրա շարունակելու առաքելությանը, դու տնտես ես, դու հավատարիմ ես։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։